Նկարագրածի հիմքը ե՞րբ է դրվել։ Ինչի հիմքը։ Ապօրինի իշխանություն, ապօրինի ընտրություններ։ Ուրեմն այս ավազակապետական համակարգի հիմքը դրվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո։ Մի քիչ էլ հետ գնա։ Մի քիչ էլ հետ գնա։ Դուք գուցե հետ գնալու ցանկություն ունեք, ես պատասխանում եմ ձեր հարցին։ Ազնիվ գտնվես, մի քիչ էլ հետ Ես գիտեք ինչ, ես խնդրում եմ իմ ազնվությունը կասկածի տակ մի դրեք, որովհետև ես միշտ ազնիվ եմ եւ ես պատասխանում եմ ձեր հարցին։ Դուք ինձ հարցնում եք ինչ եք կարծում, երբ է դրվել հիմքը։ Ես ասում եմ, որ հիմքը դրվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո։ Եւ այս իշխանությունը, ավազակապետական այս համակարգը ուղղակիորեն ծնվել է հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանի ձեռքով։ Եւ այսօր հոկտեմբերի 27-ի գործով այդ նույն մեղադրյալները, որոնց նկատմամբ ապօրինի կերպով քրեական գործերը կարճվել են, գտնվում են իշխանության ամենավերին օղակներում։ Նաիրի Հունանյանի ընկերները այսօր ղեկավարում են հանրային հեռուստաընկերությունը եւ ամեն օր մարդկանց ուղեղները լվանում են հունանյանական գաղափարներով։ Դեր այնպես չանենք, որ մարդկանց վիրավորենք, չստացվի։ Գիտեք, ես ձեզ ասեմ, որ ես ընդհանրապես ես սովոր եմ, ես պատասխանատու եմ իմ ասած ցանկացած խոսքի։ Լավ։